Վարչապետի Տիգրան Սարգսյանը շնորհավորել է կառավարության անդամներին ծրագրի հաստատման կապակցությամբ և նշել, որ միասին պարտավոր են անել ամեն ինչ, որպեսզի այն դառնա իրականություն։ Որպես նախարար առաջին անգամ զեկուցեց Երևանի նախկին քաղաքապետ Գագիկ Բեգլարյանը։ Կառավարությունը որոշեց ծանրադրության օրվա հաջորդ օրը, հուլիսի 6-ը, ոչ աշխատանքային օր սահմանել, դրա փոխարեն աշխատանքային օր դարձնել հուլիսի 14-ը։ Հույդա խմբակցության պատգամավոր Արծիվիկ Մինասյանը կարծիք է հայտնել Սիվիլիտաս հիմնադրամի կազմակերպած քննարկման ժամանակ, որ կառավարությունը պետք է ներկայացներ ոչ թե 2012-17 թվականների, այլ 8 ամսվա գործունեության ծրագիր, քանի որ փետրվարին կանալիք նախագահական ընտրություններից հետո կառավարությունը կրկին պետք է հրաժարական տա։ Facebook-ն այսօր հնարավորություն է տալիս խմբագրել մեկնաբանությունները։ Եթե առաջ միակ տարբերակը մեկնաբանությունը ջնջել և նորից գրելն էր, ապա այժմ կարելի է սեղմել մեկնաբանության կողքը հայտնվող մատիտի նշանի վրա և ընտրել խմբագրել տարբերակը։ Մեշը բլոգում է, որ Facebook-ը ցույց է տալու նաև խմբագրությունների պատմությունը, որպեսզի օգտատերերը ծանոթ լինեն կոնտեքստին։ Օդնակասնիկի սոցիալական ցանցի շարժական վեբ տարբերակն արդեն հասանելի է հայերեն լեզվով։ Շուտով հայերենով հասանելի կլինեն նաև սոցցանցի բջջային Android, iOS, Symbian, Windows Phone տարբերակները, ապա ամբողջ կայքը։ Օգտագործողը հնարավորություն կունենա հայերեն լեզվով օգտվել խաղային, երաժշտական եւ այլ ծառայություններից։ Հայաստանի օդնակասնիկի օրական այցելում է ավելի քան 787,000 օգտագործող։ Բաքվում ձերբակալվել է իրավապաշտպան Հիլալ Մամեդովը։ Մամեդովը համացանցում հայտնի դարձած TikTok-ի «Դավայ դասվիդանիա» տեսահոլովակի հեղինակն է։ Ռեգնում գործակալության փոխանցումը Մամեդովի տանը հայտնաբերել են թմրանյութեր, սակայն նրա ընտանիքը պնդում է, որ թմրանյութերը հենց ոստիկաններն են բերել։ Ազնիվ մարդը պետք է գա, բացատրի, գոռա, գրի, բոլորին պատմի, որ ինքը ազնիվ է, ամեն ինչ ճիշտ չէ, այս մարդը ճիշտ չէ, այն մարդը ճիշտ չէ, բայց պարտիզանի պես լռելն անընդունելի է։